Ողջույն։ Ամսի 4-ն է, օգոստոսի 36 աստիճան է։ Ես Իսահակյան փողոցի վրա եմ։ Այնտեղ բանկն է, HSBC էր մի վաղ։ Հիմա փոխվել է, Առջին բանկն է։ Անահիտ այնտեղ է, դե հերթագործ է։ Ես առայժմ ազատ եմ։ Հետո ինքը զանգ կտա։ Այստեղ զբոսնենք։ Հələ որ քանի գնում, ավելի շոգում են օրերը։ Էս այգին է, Ֆլորայի գյուր-գյուր ջրում են, տենում եք այնտեղ։ Դե զբոսնեմ մինչև Անահիտը զանգ տա։ Այգիում վերջերս էինք, չեմ կարծում ինչ-որ նոր լուրջ փոփոխություն լինի։ Չէ, ասացի երկրում չեմ առաջ հերթի, երկրորդ հիմա չեմ ուզում, բայց Հատ կարդանք մետրոն ինչ ա գրած։ Երիտասարդական Կարեն Դեմիրճյանի անվան Երևանի մետրոպոլիտեն կայարան երիտասարդական։ Չէ, մի հատ շուռ գամ, մտնենք մետրո։ Նայեք ինչ կարևոր բուտկեք են։ Հա, մի րոպե, ինձ ստեղ մի հատ բան է պետք։ Հələ մի հատ անջատեմ, չէ, սրանցից չէ իհարկե։ Մի հատ փոքր շտատիվ եմ ուզում։ Չէ, ոչ այնտեղ, ոչ ստեղ չկար էդ իմ ուզածը։ Դե դա ես իմ սովետի վաղտվա, այն վաղ թափած էր սաղ ֆոտոխանութներում։ Բախի լավ հով չի։ Էս հենց քարտով կարամ մտնեմ։ Հա, քարտը խփում եմ Բա մտնում։ քարտը ինչի չի տալիս։ Մտեք տրանսֆեր, այնա չի տալիս, էս ապարատները, Իսկ ինչ արժի։ 150 ա տանում։ Տալիս 150 դրամ ա տալիս։ Հա, այդ Ինչքան է այդ։ Մի հատ դուրս գամ, նորից պիտի լուծեմ։ Եթե սենց մի հատ մտնեք, նորից պետք է վճարեք, բայց որ դուրս գաք, իջնեք, նորից դուրս գաք, հետ գաք, չէ, բայց այս ապարատներից, որ ամեն անգամ որ մետրոյով անցնում, պիտի վճարեք։ Դե ասենք երրորդ մասում, որ դուրս գամ, ման գամ, հետ գամ, պիտի նորից վճարեմ։ Նորից երրորդ մասով հետ գաք, պիտի վճարեք։ Հա, եղավ, շնորհակալություն։ Այս ապարատների որով անցնում, պիտի վճարեք։ Դե նույնիսկ ես ինչա՞։ Ինձ էիք ասում, չէ՞։ Հələ ստեղ էլ կա այդ բաժնից, հələ տենանք։ Ոչ, չկա։ Բայց ասեց մի ընկճվեք, ման եկեք, կարող եք գտնեք։ Դե խորհրդին հետևենք, չընկճվենք։ Երևի ստորգետնյան ա պետք մտնել էլի։ Բայց փաստորեն իրեք տեղ չկար։ Չբռնեմ, ընկճվեմ, ինչ եք ասում։ Կարելի է, էլի։ Ընկճվելը ամոթ բան ա, չէ՞։ Նորմալ մարդկային, չէ՞։ Էն ինչ ա, հա, խողովակներ են, ինձ թվաց ինչ որ բուդկա ա դրած, շտատիվ են վաճառում, օրինակ։ Այս Անահիտը շատ երկար տևեց, ժողովուրդ։ Մետրոյում էլ տենց հով չէր, ոնց որ ես սպասում էի։ Այ, այս մարդը գործ ա անում։ Էս աստեղ էլ կանաչի սախ։ Հա, էլի գործանողներ կան, մենակ չէր։ Հիմա ստե մի շաբաթ հետո չեք ճանաչի, սախ կանաչ կլինի։ Եվը թողենք։ Ով ա խանգարող, ասա։ Այ, այ, հա։ Hemen sigaret sıkmak için. Հա, սիգարետ է։ Հա։ Դա սիգարետը հեչ այ մարդ կանանչելու է, հա։ Մենք չեմ կանչի մեջ էլի։ Ծաղիկ էլ ա ալնելու։ Հա, ծաղիկ էլի։ Հենի տեսել եմ։ Դե, ստե չէ, ստե միայն խոտ է։ Ստե միայն խոտ ա ալնելու, հա։ Է, խոտն էլ ա լավ էլ, ինչ չա եղել որ։ Խոտ ելնի, նստարան ելնի։ Այս արևին ոնց են նստում։ Արևակայուն ժողովուրդ։ Այստեղ են հələ շատ թե քիչ։ Հա, այս սախ կկանաչացնեն տղաները և աղջիկները։ Կլաս։ Տերն է, երիտասարդը գերադասել ա գեղեցկության վրա նայի, թեկուզ մի քիչ շոգ տեղից։ Էս են հուզիչ գիրն ա, Երևանի հույսի պարտեզ։ Սենց ծաղիկները գալիս են, ստեղ թափում են։ Լավ կլիներ սենց անցնեին, գնային ընդեղ, ընդեղ, գետի նման։ Հատ նայենք, եթե Իսահակյանը մի րոպե պատկերացնենք, եթե շուռ գա այս կողմ, ինչ կտեսնի։ Հա։ Էս գեղեցիկ ծառը սաղ փակել ա տեսարանը։ Հա, այն ծառերը էտել են արդեն։ Այո։ Այգին վերադառնում ա։ Բարի գալուստ Երևան։ Չեմ կարում հասկանամ, հով տեղը նստարան կա, սաղ բերեցին ստեղ։ Անդե նստարան չթողեցին։ Դե գնամ տենամ ինչ են արել։ Հա, ստեղ էլ են, նայեք։ Ինչ որ վերաբերմունք ցույց տվել։ Այս կարող է KFC-ին են ասել են ստեղ գեղեցկացրա, թե չէ քեզ ստեղից կուղարկենք։ Շանտաժ են արել։ Հա, ափսոս։ Շատրվանի կողի։ Էս մի հատ է ես կնստեմ, բա Անահիտը որ գա։ Սիրուն բան չստացվեց։ Աշետը ինձ մի հատ պուլպուլակել է բոլ։ Ստեղ որտեղ կար։ Լավ, եկեք հետ գնամ։ Անահիտի հետ մի տեղ երկուսով կխմենք։ Հաստատ ինքն էլ ա ծարավել, չէ՞։ Բայց ինչ զարմանալի տարբերություն ա արևի տակ ու հով տեղը։ Բայց երկար նստելու համար շատ հով տեղ ա պետք։ Էս գրածներն էլ տենց էլ չկարացանք կարդանք, ինչ են գրել։ Ախթունգ, ախթունգ, դուրս եմ գալի արև։ Հա, էս ա Ռիալտոն, հա։ Էս երևի ճիշտ էր Անահիտը, որ սա էլ կարար չլիներ։ Այնտեղ օրինակ լիքն էր։ Սաղ սենց իրար հետևից։ Այս լավ բան ա ջուրը, չէ՞, բայց այս լավ լողանալու ջուրը gold։ Հա, մուզիկա է, լավ էլ մուզիկա է։ Այս կողմից դուրս գալու տեղ չկա։ Չէ, չկա դուրս գալու տեղ։ Ստեղից տեղ չկա, հա, դուրս գալու։ Ես մի կողմով, տենց հեռացեք, ես այստեղով։ Հա, այն կողմով։ Ֆռանք գնանք այն կողմով։ Ֆռացինք, եկանք։ Էս էլ ոնց որ Կարարան էր։ Պետք է որ Ռիալտո, Կարարա։ Մերոնցից մեկը բացատրում էր Կարարան որն է։ Չէ, հենց ծաղիկի խանութն է։ Ահա, Անահիտը զանգեց։ Մի րոպե։ Ողջույն։ Ողջույն, Անահիտ ջան։ Խանջյան փողոց, ձախից շախմատի տունը։ Այ Նորքի բաղերն էր պետք Անահիտ գնալ։ Վաղ ա մնացել, որ գնանք։ Մի վաղ այդտեղ ամառանոց էին, չէ՞, ոնց որ գնում։ Չգիտեմ, բայց մենք գնացել ենք որպես անտառ, թթի անտառ։ Հա, անտառ կար, ճիշտ է։ Թութ էինք այնտեղ ուտում։ Շատ էր թթի ծառերը։ Իմիջիայլոց մեր դասընկերներից մեկի հայրը, թեքվեցինք Ալեք Մանուկյան, ժողովուրդ։ Անահիտ, այդ բանը, Աբովյանի հրապարակը, այդ թաղերը, բոլորը իրանց բաղերն ա եղել, պատկերացնում ես, այդտեղ։ Պատկերացնում եմ, մամաս էլ էր պատմում, որ այդտեղ համալսարանի տեղը, այդ սաղ մասերը բաղեր ա եղել։ Իրանք էլ գնում էին, չգիտեմ ում մոտ երևի։ Մերոնցից մեկն էլ էր ոնց որ գրել, չէ՞, շրջանայինի մասին։ Ինչ որ տենց մի հատ կոմենտ հիշում եմ։ Ստեղ հեռու է, չէ՞, այս աղջկա տեղը, կանգնենք։ Ալեք Մանուկյան փողոց։ Այս ֆիզկուլտ ինստիտուտն է։ Այնտեղ մոյկա է։ Այս ծառերի մեջ մանկավարժականն է։ Էն շենքի տակ էլ Հյուսիսային համալսարանն է։ Ահագին ուսումնական հաստատություններ կան։ Էս էլ փոքրիկ դրախտը, Անահիտը արդեն նստած է այնտեղ։ Էն ա։ Էս էլ գեղեցկություն է սենց։ Ստեղ շատ լավ հող է, էլի։ Կարապները ստեղ են։ Երկու։ Էս կարող են Կարապի լճի կարապներն են, Անահիտ։ Ներեցեք, դուք Կարապի լճից եք։ Հեչ, բանի տեղ չդրեց, Անահիտ։ Էն մեկը կարապ չի, ժողովուրդ։ Նա նավակ ա։ Այսինքն ճիշտ շատրվան ա, բայց։ Լավն է շատ։ Արմեն, ես կոկտեյլ չեմ ուզում, ես ուզում եմ տանը ճաշել, ես առավոտյան ճաշ եմ սարքել։ Գիտեմ, գիտեմ։ Մինչև դու քնած էիր։ Հա, հա, կուխնյա մտնել չէր լինում, շոկից Դե, սարքեցի։ դու քնած էիր, ինչ կուխնյա։ Հովի մեջ։ Անայդ, են կարապը չքշեմ։ Գնանք մտնենք շատրվանի տակ։ Զարմանալի է, որ սա քաղաքը ստեղ չի, չէ՞։ Ահա, այս բաժակով էլ, Անահիտ ջան, խմենք իղձերի կատարման կենացը։ Այսօր շատ դժվար է իղձերը կատարվեցին։ Զատո կատարվեցին։ 45 րոպե նայում էր էկրանին։ Ինչ է 45 րոպե։ Այդ երբ որ դու բանկում ես։ Այ։ Հետո գնաց կորավ 10 րոպե։ Ձեր քարտը ասում է հաստատվեց, իրական նույնականացրեց, թե ինչ, գիտեցից մի բան ասեց։ Հա, տենես։ Եթե լավ է, կարար ասես չեղավ ձեր քարտը։ Լավ, Հաշիվը, հա, էսը։ Էս էլ մեր հաշիվը։ Ջուր հանքային 600, կոլա 600, Փարիզյան 750, 2150, 2500։ Բայց Փարիզյանը ինչ որ հələ համը չեմ տեսել, բայց տեսքը հեսա մի րոպե խմեմ։ Լավ կուտվի։ Հիմա ստեղ վեճ է, մի հատ չգիտենք ոնց կլուծվի։ Ինչ վեճ է։ Դե ես ասում եմ գնամ մի հատ այն կողմերը ռազվետկա անեմ, դու հանգիստ հովին նստի քեզ համար։ Անահիտն էլ ասում է, չէ, ես էլ եմ գալու։ Հիմա չեմ կարող կողմնորոշվել։ Այնտեղ ինչ որ արև է երևում, դուրս չի գալի։ Հա, ոնց է, տիկին նստես, գնամ շուտ գամ։ Բայց դու մեղք չես այնտեղ արևների տակ Տոբա տապակվես։ մեղք չեմ։ Արի всё-таки բան, մի գնա էլի, Տերիկա։ Արևային հարված կստանաս։ Չէ, հա, հարված։ Համոզեցի Անահիտին։ Լավ, ոչինչ, Facebook-ը մոտը տա։ Մեղք ես։ Գնամ գամ։ Ինչ կա մեղքի, չեմ հասկանում։ Մեղքը ո՞րն է։ Հեսա է, մարդ, ստեղ էլ կա այդ մանկական բան էլ, էլ։ Հա, այս չէի իմանում։ Էլ են կողմը խի են արել, նայեք, մի հատ էլ ընդեղ է։ Էլ մեկը լրիվ գեշ, սաղ ինչ որ վանդակների մեջ փագած։ Էս նոր չի, չէ՞, էս մանկականը։ Էսքան եկել եմ էս սրճարան, ոչ մի անգամ չէի նկատել։ Չէ, բա այս մանկական տարածքը վաղուց է։ Այնտեղ գիտեմ այն մեկը, բայց այն մեկը շատ Չէ, սրճարանը հենց բացվում է, սրճարանի հետ ինքը բացվում է, սրճարանի հետ էլ փակվում է։ Սեզոնը բացվում է, Այո։ Նույն ձև էլ փակում է։ Եղավ, շնորհակալություն։ Համեցեք, մեզ մոտ թորնիկների, ծորնիկների կարանք բերել։ Հա։ Մենք այնտեղ նստենք, իրանք ստեղ տենց էլ անում են, հա։ Այս նիթերի վրա նստում են, որ երեխաներին տենա խաղահրապարակում, այստեղ են նստում, որ նայեն։ Հա, հարմար է։ Ճիշտ եք։ Հա, էլի, էս մի հատ է, բայց լրիվ բոլ է, չեմ հասկանում են վերևին ինչի համար է։ Զարմանալի է, որ չէի նկատել մինչև հիմա։ Մի րոպե, սրճարանը։ Հələ ստեղ էլ է ինքը։ Հա, էլի։ Էս ակին մեծ է, ժողովուրդ։ Չէ, սա ուրիշ է ոնց որ, հա։ Հա, էս ուրիշ է։ Հա, էս անուն ունի, բան ունի։ Նեո սուշի, հա։ Սուշի է այստեղ։ Այսքանն է սրանցը։ Գնում եք էս շատրվանը։ Իրեք օբյեկտ է։ Մատակար, բայց էս ուր եք, այստեղ ես չեմ կարա դուրս գամ, հա։ Սուշի ուտողներն էլ կարան իրենց երեխեքին ուղարկեն ստեղ։ Հələ որ ոչ մեկը չկա։ Երևի երեկոյան, հա։ Պետք է ենթադրել։ Էս ինչ ամայի տարածքներ են ստեղ։ Ինչքան գործ կա, չէ, անելու։ Ինձ թվում է, ինչքան հիշում եմ, ստեղ ինչ-որ օբյեկտ կար, վերացրել են, հա։ Այնտեղ մեծ կայանատեղի է։ Հեսա կգնանք այդ կողմ։ Ստեղ Արմեն Տիգրանյանի արձանն է։ Հա, ես մի անգամ արձանի մոտ եկա, այս ստեղ ինչ-որ մեծ բան էր, կաֆե էր, սրճարան էր, ռեստորան էր, չեմ հիշում։ Հələ սենց գնանք։ Սաղ աղբ, ինչ-որ չորացած խոտ։ Յա, այս ինչ հզոր քարերով հələ նայեք ինչ են արել։ Նախկին օբյեկտ։ Ապակիները կոտրած։ Այս են խոսեր, չէ՞, խոսեր կարդացվում։ Հա, սա դա է, հա։ Էս էլ փաստորեն իրա կայանատեղին է, հա։ Էն շենքն էլ այնտեղ այ մարդ մնաց, էս արդեն ինչքան է։ Մի 10 տարի կլինի էս վիճակում կանգնած է, էս բնակելին։ Կարծեմ էլի էն նույն շինարարն է, որ մեր գործի տեղի կողքեն հյուրանոցը, որ թափով սկսեցին ու միանգամից կանգնեցին։ Այդ մարդը ինչ եղավ, տենց է կարգին չիմացա։ Խոսում էին, որ ինքնասպան է ինչ-որ եղել, փողային բաներով խճճվել է, թե ինչ։ Լավ, ստեղ էլ խոսեն, ահա, փաստորեն։ Էս էլ իրա ակին մեծ կայանատեղի է։ Էս որտեղից են մտնում։ Որտեւ այս Խանջյանի վրա կանգնելու միշտ պրոբլեմ ա ալնում։ Մի հատ գնամ նայեմ, որտեղից են մտնում։ Հա, չէ, wellness կենտրոնը հեռու է։ Էն մեկն ա, այնտեղ ա իրա կայանատեղին։ Այստեղ շլագբաում չկա։ Մենակ էն կողմն ա շլագբաում, բայց այս կողմը ազատ ա։ Այս կայանատեղին կիմանաք, այս ով ուզենա կարա գա կանգնի, թե ինչ որ Ով ուզում է, կարա գա կայանի։ Ազատ ա, հա։ Այդ չէի իմանում ես սրա մասին։ Էն մեկը էն հյուրանոցն ա, հա, ոնց որ։ Հա։ Հա, այնտեղ էլ հյուրանոցի մոտ էլի։ Նեղացավ գնաց։ Այսօր ոնց որ մարդ չկա։ Մի օր կա, մի օր չկա։ Հեղա, շնորհակալություն։ Իմանամ էլի, ստեղ միշտ տեղ չի լինում կանգնելու Խանջյանի վրա։ Լավ էր։ Հա, այսենց կարամ հիշեմ, նայեք, այս շենքը կարմիր, սա ֆուտբոլի ասոցիացիայի, Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գլխամասն է, էլի ինչ որ տենց, ասենք, ուպրավլենին է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի։ Ես մի անգամ մեր հիմնարկի դիմացն էլ կա, չէ, ֆուտբոլի ակադեմիան ա։ Այնտեղ ասեցի, ուզում եմ մի հատ ներսը նկարեմ, ասեցին, պտի գնաք այդտեղ, այդ Խանջյանի վրա, իրանք թույլատրություն տան, նոր գաք նկարեք։ Այտենց էր։ Դե պատկերացնում եք, ես այդ իմ հաղորդումով, որ առավոտից չգիտեմ ինչ եմ անելու, գամ ստեղ թույլատրություն վեկալեմ, հետո գնամ այնտեղ նկարեմ այդ հեքիաթը։ Էս էլ այդ Խոսեն։ Բայց այդ Խոսեն ինչ ա։ Մթան։ Մի վաղ գրում էին ակումբ։ Բիզնես ցենտր ա գրած։ Էլ ակումբ չի։ Լավ, գեղեցիկ խոտ ա, գեղեցիկ։ Եկեք մի հատ այդ Խոսեն էլի մտնենք, չէ՞։ Ինչ հավես ա խոտերի մեջ։ Փափուկ։ Հա, բիզնես ցենտր։ Էն էլ ես եմ, խելոք դեմքով։ Առաջի հարկ, City Nest։ Մովեն, հա, դե բիզնես ցենտր է, ինչ տարբեր ֆիրմաներ են, էլի։ Monotone Beauty Space, Garant Import SPA, In Love Beauty, Այս ինչ հով ա։ Էլի սաղ նույն բաներն ա գրած։ Մի հատ հայերեն բացատրություն չկա, այ մարդ, էս ինչ տխուր պատմություն ա։ Այս օֆիսների դռներ են։ Էս էլ ա օֆիսների դռները։ Վсё, էս առաջի հարկը սրանով պրծավ։ Էս զուգարան ա։ Երեխեքը ո՞ւր են վազում։ Մենք էլ վազենք։ Իմպլանտ։ Չէ, հեչ հետաքրքիր չի իմպլանտը։ Լավ։ Այնկողմն է չէ՞ պետք է աստիճան առնի ըստ տրամաբանության։ Բայց այն ջահել երեխեքը իմպլանտ են անում։ Այս ինչ դուռ էր, չէի նկատել։ Հա, այս շենքը։ Էս ինչ որ թաղամաս է, հա, քաղաքում։ Ընդհանուր տարբերակ։ Մի քանի թաղամաս էր, հա, ստեղ ներկայացված։ Հա։ Տարբեր վարչական շրջաններ։ Տարբեր վարչական շրջաններում։ Կոնկրետ սա Արաբկիրում է։ Էս մեկը, հա։ Այսինքն, եթե ուզենամ անշարժ գույք գնեմ, հա, հարմար տեղ է ստեղ մտնել, ծանոթանալ, որը որ տեղ է։ Ու դուք բոլոր պայմանները բանը սաղ գիտեք։ Լավ է։ Էս կոչվում էր Խոսե, չէ՞, ոնց որ տենց է կարդացվում։ Ջոս է կարդացվում։ Ջոս է կարդացվում, բա ինձ ասեցին Խոսե, իսպաներեն։ Ջոս։ Իսկ երկրորդ հարկում ինչ կա։ Ատամնաբուժարան։ Մենակ, հա։ Միայն, հա։ Մի խոսքով, ստեղ հա, ինչ որ օֆիսներ էին։ Մի խոսքով ուտելու տեղ չկա ստեղ։ Այս հատվածում չէ։ Չէ։ Դուրս պետք է գաք, աջ թեքվեք ու քայլեք, մի քիչ ձախի վրա է ստացվում։ Հա, այնտեղ ինչ է, այդ հյուրանոցը։ Հյուրանոցը դիմաց է, չէ, այսինքն հյուրանոցի հետևը համարվում։ Հա։ Հյուրանոցը այս կողմից է, էլի մուտքը։ Ռեստորանը։ Ռեստորանը։ Հեղա, ոնց է կոչվում, կարող է նկատել եք։ Նագ է անունը։ Նад։ Նագ։ Նագ, հա, ոնց որ տեսել եմ։ Եղավ, շատ շնորհակալություն ձեզ։ Շատ հետաքրքիր տեղ էր։ Ինչու լավ մակետներ են սարքել։ Շատ լավ է։ Դե մակետներից մի քիչ գիտեմ, որտեվ ընկերս Աշոտը որ չկա հիմա, նա շատ լավ մակետներ էր սարքում հենց ինքը տանը։ Մինչև մակետների գործը պրծավ, եկավ իրար հետ այդ մեր լաբորատորիան սեփականաշնորհեցինք ու մնացածը գիտեք։ Դա, բայց իրոք կարևոր տեղ էր։ Ջոսե ասեց, հա, կարդացում է։ Նրանք գրեցին, ասեցին, այդ իսպաներենը Խոսե է։ Այն ժամանակ սա ակումբ էր ուղղակի կոչվում։ Այդ ռեստորանը կարծեմ Անահիտի հետ եղել ենք, նկարել ենք։ Բայց ես ինչ որ շատ հեռացա։ Ստեղ всё-таки գրած է, նայեք, Show Club։ Բայց այդ աղջիկը ինչ է, չգիտեր, որ Show Club կա։ Սա կարծում եմ փակվել է, տվել են սախ այդ վարձակալությանը։ Հա, հաստատ փակվել է, նայեք էս աստիճանները սախ կոտրտած։ Նույնիսկ իմաստ չունի բարձրանամ, մի հատ բրդեմ, բայց կբարձրանամ։ Այո, սա փակած է։ Դե աստիճաններից հասկացվում էր։ Հեսա այդ նաթը։ Հա, բայց զգուշացրեց, որ այն կողմից է պետք մտնել։ Էս travel-ը, էս ինչքան բաներ կան այ մարդ։ Ճոմնի։ Էս էլ մեքենաները վարձակալություն, հա։ Էս հյուրանոցն է աստերոյթին։ Ա, չէ, չէ, չէ։ Այս մեկն է հյուրանոցը։ Ու ոնց էր կոչվում, չեմ հիշում։ Երևան խոսքը կար մեջը։ Էս էլ այդ աղջկա ասածն է ոնց որ թե։ Նաթ ասեց, ինչ ասեց։ Էս ոնց է կոչվում, չեմ կարում կարդամ։ Ինչ է պետք։ Էս անունը սրա։ Lift up, lift up։ Ինչ? Lift up, lift up։ Lift up։ Այդ ռեստորան է։ Հալի կաֆե։ Կաֆե, ռեստորան։ Իսկ նաթ ինչ որ, հա, այն մեկն է։ Հա, այն յոլքի տակ։ Յոլքի տակը։ Յոլքի պալկի։ Այս է հյուրանոցը, էս մեկն է։ Հետաքրքիր է, այս փողոցը անուն ունի։ Այս փողոցը անուն ունի։ Ինչ է։ Ալեք Մանուկյան։ Էս Ալեք Մանուկյան, հա։ Հա։ Էն մեկն էր։ Էս էլ, հա։ Հա։ Լավ, շնորհակալություն։ Դրոպներով է, Ալեք Մանուկյան 6 է, բայց այնի չեմ անում, կարող Ալեք Մանուկյանը մի դրոպներն է, էլի։ Շենքի հասցեն չեմ ասում, էս փողոցն եմ ասում։ Հա, Ալեք Մանուկյան 6։ Հա, տենց է։ Էս ինչ հետաքրքիր անուն է։ Փողոցները տենց բանով տարբերել են, էլի, որ Թվերով։ շենքն է։ Հա, հասկացա։ Спасибо։ Էստե մտնել է շլագբաումով, հա։ Չէ։ Չէ, ազատ է։ Լավ է։ Անդեից էլ կարելի է մտնել, հա, փաստորեն։ Հակառակ մակարակ չկա, սենց կան։ Հա, որտեղից ուզում մտնում ես։ Ուզում ես մտնի։ Հոյակապ տեղ է, այ մարդ, ես ոնց չեմ իմացել։ Բա ոնց, բա որտեղ ես սա, որտեղ։ Դե գալիս եմ Խանջյան, չգիտեմ որտեղ կանգնեմ, տանջվում եմ, տանջվում եմ։ Պլաշատկեն էլ տեղ կա։ Ընդ էլ հա, այդ իմացա։ Մի խոսքով աշկաթող եմ արել։ Բայց մի շուրեկենդի կանգնել, ոնց կարող այս չտենալ։ Որտեղ կանգնել, չեմ եկել ոչ միտեղ։ Այդ պլաշատկեն նոր տեսա, նոր իմացա որ կա։ Չէ, որ ասում ես եկել եմ միշտ կանգնել եմ Խանջյան։ Խանջյանով սենց գնացել եմ, տառապել եմ ու դուրս եմ Հա, եկել։ Խանջյանով գնացել ես, տառապել ես։ Գնացի։ Լավ օր քեզ։ Էս ինչ ցախում են լիքը։ Հատ լավ ծառ են կտրել, պարշե այ մրտս։ Էս աչքից դուրս եկա Հյուսիսային համալսարան, այնտեղ Ալեք Մանուկյանի վրա, ստեղ էլ սիրածս արձանը, Արմեն Տիգրանյան։ Հեղինակը էլ չեմ ասի, այնքան եմ ասել, հիշեիք։ Շատ եմ հավանում։ Այն լավ սրճարան է զագար ընդունելու համար, չէ՞։ Էս էլ մեր լիճը։ Այնքան գնացի, գնացի։ Հələ ստեղ եմ։ Հա, էլ։ Այնտեղ մի տեղ Անահիտն է նստած։ Պետք է որ եթե Facebook-ից մի տեղ չի դուրս եկել Գլենդելում օրինակ։ Հա, էլ եկա լճի մոտ։ Լավ էր։ Ահա։ Ստեղ էլ է եղել հետաքրքիր է շատրվան։ Ինչ որ բան բլբլթում է։ ոնց էր ասում Անահիտը, արևային հարված կստանամ։ Վերջ։ Մնաց նստենք մեքենա գնանք տուն։ Я так думаю։ Կարատները ինչ որ ափի մոտ սիրում են։ Երևի մի բան գցում է, հա, ժողովուրդը պետքական։ Անահիտ, հələ տես ով ա եկել։ Ուրախ ես։ Ո՞նց ես։ Դնաց հարված եմ ստացել արևային էլ դուսուս։ Ինձ գոնե ճանաչում ես։ Անահիտը չես։ Բուբուշյան։ Հա, նորմալ է։ Ուրեմն լավ է։ Լավ։ Մնացել։ Գնացինք։ Ալեք Մանուկյան, այս ձախի վրա Հյուսիսային համալսարան։ Մենք էս Մանուկյանով ենք տուն բարձրանալու։ Չէ, հեսա պտտվում որտեւ այստեղ Խանջյանն էլ է, այս ժամերին շատ է մեքենաները։ Այստեղից թեքվենք Վարդանանց։ Ինչ։ Անետ, ես այստեղ Այո։ Լիքը կայանատեղիներ, այն մեքենան որ մտավ։ Այդտեղից լիքը կայանատեղիներ կա, ես էլ ուրախացա, բայց էլի սխալվել եմ։ Ես կարծեցի, Էս, հա։ Հա, այդտեղ մտնում ես, լիքը կանգնելու տեղեր կա։ Այն հին Հռոմի տեղը։ Դե ես խառնում եմ սաղ։ Չէ, կարող է, այն հին Հռոմը մինչև այ պետք է գնայի տենայի մի հատ այդ հին Հա, Հռոմի հա, դե տեղը հիմա ինչ որ է, անցնենք կերևա էլի։ Հա, դու կտնաս։ Մենք չենք Կտեսնես, տնա։ այո։ Այստեղից մտնում ենք Խանջյան ժողովուրդ, բայց ինձ թվացել էր այդ կայանատեղին բանի մոտ է, այն լամաջու որ ուտում ենք, է, Արամ Նարայի հետ, Ա, Հետո չէ, նա ներքև է, Ռուբոյի Վարդան Մամիկոնյանից ներքև է, Հա, ինձ Ռուբոն թվաց դրա մոտ էր նա։ Լուսինեն։ Ռուբոն դե շատ Շուտով կտեսնենք իրանց։ Հա, ինձ թվաց այդ կողմերն է, դրա համար ուրախացա, ասի լավ տեղ է։ Բայց ստեղ ինչ, այն կողմից միշտ էլ ելնում է տեղ, էլի, չէ՞, ես ասում։ Պրոբլեմ չկա։ Առանձնապես։ Հետաքրքիր են այս ծառերը տնկել, չէ՞։ Շատ քիփ իրար կողք։ Դե, Էս մեծը հասկացանք, իսկ էս փոքրը որ մեծանա որտեղ է ձգվելու։ Տեղ չի մնացել։ Ռադիո ռեպորտաժը սկսեցիր։ Դե մենակ դու ես տենում։ Դու որ թեքվեցիր, արդեն մի թեթև վերևաց։ Հա։ Հա, խորամանկ, այստեղ ոչ էլ արև կար։ Էս ոնց, էս խոսե ենք, չէ՞ ասում, մերանցից մեկը գրեց, դա կարդացվում է խոսը, բայց ներսեն աղջիկը ասեց, ջոսա, ջոսա, մի խոսքով։ Հենա այդ բանը, wellness-ը, հեսա մի քիչ էլ գնանք։ Հա, այստեղ էլ այդ հին բանն էր։ Դե մի հատ նայի զեկուցի կա այդ հին Հռոմը։ Տեսնենք։ Դե վերացել է։ Չէ, չի վերացել։ Այ։ Հենա, կտուրը երևում է։ Տես։ Հա, ես այդքան չբարձրացա։ Հիմա նայ կգա այդ մի հատ կնայի հին Հռոմը։ Մեքենաները են կանգնած։ Բայց քարուքանդ վիճակի մեջ է։ Հա, տեսա։ Կարմիր ինչ որ պաստառ էր կախած, չգիտեմ ինչ էր գրած, չհասցրեցի։ Լավ, լուրջ տեղ էր, ոնց վերացավ։ Էս wellness կենտրոնը բացել է նորից։ Չհասա դե, ոնց չէ։ Դե լիքը մեքենաներ են, տես ինչ շատ։ Դե իրանց կայանատեղին լավ մեծ էր։ Հա։ Ինչ որ պետական դառավ ոնց որ, չէ՞։ Այդպես մի բան լսել եմ։ Ով չգիտեմ։ Մեր բոլոր հայերի ցավը ուրիշ մարդ է։ Այ որ դրա հախից գա, նոր ժողովուրդը կուրախանա։ Տենց, հա։ Բա ոնց։ Ես էլ հետները։ Ժողովուրդ ջան, քանի Անահիտը հեղափոխություն չի սկսել, եկեք հրաժեշտ տանք։ Էս ինչ կենտրոն էր էս։ Հեղափոխություն։ Թեքեյան։ Ճիշտ է։ Դե էստեղ էր կռունկը, հեսա մեր Նարան կգրի։ Իմ մանկության։ Իրանց տունը ստեղ ա եղել։ Ճիշտ է։ Էս էլ Այո։ մտա, Անահիտ։ Չգիտեմ։ Չգիտես։ Լավ, գնանք կերևա։ Մայրուղի դուրս կգանք են համալսարանի կողմերը երևի, հա։ Կենտրոնական մայրուղի է, չէ՞, կոչվում ոնց որ։ Դե լավ, հայր ջան, այդ Բայց սենց ավելի լավ է, քան թե վերևով են խցանումներով։ Արդեն ձեր պրոբլեմը չի, մեր պրոբլեմն է։ Օղակաձև այգին զուգահեռ սլանում ենք։ Ով մոռացա այդ միլիարդերի ազգանունը ոնց էր, որ այս մայրուղիները ստեղ բան արեց, հովանավորեց։ Քրքորյանը։ Քրքորյանը, Քրքորյանը հիմա իր անունով փողոց են բացել։ Որտեղ։ Այդ չեմ հիշում որտեղ։ Բայց կարդացել եմ Քրքորյանի փողոց։ Դե Գյումրիում կար, հիշում ես։ Չէ, այստեղ էլ։ Հա, Գյումրիում կար, բայց այստեղ չկար։ Արձանով, մանով իրը, էս էլ կա համալսարանը։ Գոհես Անահիտ, համալսարանն էլ տեսար։ Ով ա մնացել համալսարանից։ Սաղ ում է, ես ճանաչում էի, ոչ մեկն էլ երևի, կամ թոշակեն, կամ ավելի։ Աստվածային թոշակ։ Դե, արդեն մեր կուրսեցիներն են գնում, ինչքան արդեն մերոնցից գնացին այնտեղ։ Որոնք են վաղտ ուսանող էին, պատկերացրու։ Իմ հետ միասին։ Հա, այս ձախ կողմն էլ են շենքը, որ կային հայտնի մոպի ակումբներ, կինոներ էին բերում Բայց մենք այստեղ շատ քիչ ենք եկել, մենք ԿԳԲ-ի ակումբն էինք գնում շատը։ Այո, նա ավելի ակտիվ էր։ Այն հեռվում էլ ինչեր է երևում, Անահիտ։ Այդ համալսարանի անունը մոռացա։ Ինչ համալսարան։ Համալսարանն է այս կլոր շենքը։ Թազա համալսարանն է։ Ով է հիշում։ Հա, դու ես բանն ես նկատի ունես, այդ Հա, այդ Գոսպլանը, Երևան պրոյեկտը, ոնց է։ Հայ նախագիծ, հայ պետ էր, մի վաղ պետը հանել են։ Դրա կողքն էլ այն բանն է, ճոպանուղին էլի։ Հա, այն համալսարանը իսկապես անունը ոնց էր։ Ոյ։ Մաշտոցի էր ոնց էր, Չէ, հա։ չէ, Վ-ով էր։ Հայր ջան, լավ մնաք։ Վայ, ինչի՞։ Միշտ առողջ լինեք։ Բա ինչ, ինչ։ Դե ես այնքան քիչ եմ մասնակցել, ինձ թվաց, որ հələ մենք շատ պետք է դեռ նկարենք։ Զրուցենք։ Հեսա խնդրեմ, աջ կողմը գրած է բիլիարդ ակումբ։ Այդ ոնց է բաց ես թողել ժամանակին այդ ակումբը։ Չէ, այդտեղ չի։ Հին, հին ցուցանակ էր շատ, արդեն գույնը գցած։ Այս կողմերը ֆիզկուլտ ինստիտուտում էի գնում խաղում, շատ լավ անձնակազմ էր, հոյակապ մարդիկ էին։ Այդ ոնց ես հասցրել սա քաղաքում մեկ սաղ այդ բիլիարդանոցները Անեյ ջան, քաղաքում այսքան մեքենա չկար, հանգիստ տեղափոխվում էի, այստեղից այնտեղ ոչ մի պրոբլեմ չկար։ Ցանկացած տեղ գնում էի։ Անայ, թող հրաժեշտ տամ էլի։ Չեմ թողնում։ Դուրս գանք լուսաշխարհ նոր։ Էն ա վերևը երևաց, Անայ, Մաշտոցի անվան համալսարան, ճիշտ էլ ասեցի։ Ճիշտ ես ասում։ Հա, ճիշտ եմ ասում։ Տեսա, կարդացի։ Ա, ճիշտ է։ Դու էլ տեսար։ Մաշտոցի անվ համալսարան։ Անվանը անվ։ Քան էին գրել, կրճատել էին։ Բա էս ինչ փողոց ենք դուրս գալի։ Մեսնիկյան։ Բարև ձեզ։ Ոնց բարև ձեզ։ Անայ, տեսա կկանգնեմ, մեքենայից քեզ կիջացնեմ։ Երկուս ես ստանում։ Ա։ Հա։ Լավ, լավ, աշնանը կգաս, էլ մի երկարացրա։ Գ-ով էր։ Գ-ով։ Ասա։ Գ-ով ռուսերեն էր։ Գերացի։ Գերացի։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Միշտ սիրով իրար նկատմամբ ու բոլորս իրար նկատմամբ սիրով լինենք, բարի լինենք։ Մի խոսքով, Մի խոսքով դա կփրկի աշխարհը։ Զսիրեք զը միմյանց։ Թե չէ, էս չարությունը, որը ուզում են անպայման սերմացնել, հա, ոնց են ասում, размножить։ Սերմացնելը Դե սերմը գցում են կուտը, размножаться ոնց։ Բազներից փաթաթում են ինչ սերմացնել։ Սերմացնելը շատ նուրբ ասեցիր։ Փաթաթում Դա լավ բանի չի բերի իհարկե։ Սաղ պատերազմ է։ Լրիվ գժվել են։ Վերջը գալիս է, հեսա էլի Իտալիայում շատ ուժեղ բան ա եղել, երկրաշարժ ա եղել։ Իտալիայի հարավ։ Խես մարդկանց վախացնում, թող հանգիստ ապրենք։ Ասում ա 4.7 բալ ա եղել, բայց քանի որ խորը չի եղել, այդ շատ ուժեղ ա ցնցումը զգացվել։ Նեապոլում են ա ցույց տվեցին, հետո ինչ-որ մի հատ անծանոթ ինձ քաղաք էր, սա քարուքանդ էր եղել, այդ ձորի այդ քարերը ընկել են։ Իզուր ես քեզ այնտեղ մենակ թողեցի, նստած պետք է հետս տանեի։ Տես ես ման եմ գալի, տենց այդքան գլուխս լցրած չի։ Ու լավ բաներ ես տենում, իսկ ես ինչ մեղավոր եմ, բացում եմ, սարսափներ է, ասաղ գալի։ Պրինցիպի մեղավոր եմ, որ մի անգամ նայում ես, հետո սկսում է հա բերի ու բերի այդ նույն թեմայով։ Նոր ես իմանում։ Չէ, դե չեմ նոր իմանում, ուղղակի Հիմա օրինակ այդ 4-ու չեմ անում ինչքան բալը քեզ հարցնեմ։ Զոհերը գրած էր ինչքան է։ Հա, բայց ինչքան էր, հա, մի ասա։ 25 հոգի էին մահացել, բայց վիրավորներ կային, ու շատը, ասում եմ, մեքենաների վրա էր էս գլորվում սարի քարերը։ Հա, չէ, 25 հոգի շատ է իհարկե։ Բայց ինչ որ մեծ էլեկտրակայան ա փլվել, 100,000 ընտանիք մնացել են առանց լույսի։ Դա Նեապոլում ա, չգիտեմ։ Չասեմ։ Ուշ եմ իմացել, 31, այսօր ամսի 4-ն ա։ 31-ին ա դա եղել։ Այդ հին բաներ ես պատմում, Անահիտ։ Ամսի 31-ին հուլիսին։ 3 օր առաջ։ Դե վերջ, ես անջատեցի, Անահիտը ինձ հետ ահագին սարսափելի բաներ ունի պատմելու, կպատմի։ Լավ մնացեք։ Մենակ լավ բաներ իմանանք, ուրախանանք։ Դե լավ բաներ կատարվեն։ Հա, դե իմանանք, պետք է կատարվեն, որ մենք էլ իմանանք։ Ցտեսություն։ Ցե։